Պուպսիկի Փարիզ վլոգ։ Օրը սկսեցինք Օպերա Գարնիեից։ Ինձ համար Փարիզի ամենագեղեցիկ անկյուններից է այն։ Շատ գեղեցիկ լուսանկարներ ենք արել, չնայած մարդաշատ լինելուն, այնպես որ սպասեք, երեկոյան կտեսնեք։ Այնուհետև գնացինք հայտնի Անժելինա սրճարանը, որպեսզի վայելենք իրենց տաք շոկոլադը։ Չենք ընկճվում մարդաշատությունից եւ շարունակում ենք նկարել մեր կոնտենտը։ Այնպես որ ես սպասում եմ ձեր ակտիվ մեկնաբանություններին եւ լայքերին։ Այս ֆինտյուֆլյուշկա բանիկների համար վճարեցինք 77 եվրո եւ գնացինք տուն փոխվելու, որպեսզի գնանք զբոսնելու Փարիզով եւ նկարվենք։ Ոտատակ տվեցինք Հաղթական կամարը, Լուվրը, կակաչների այգին։ Այս կարուսելից երեխու պես ուրախացել էի, գնահատում եմ 10-ից 10։ Կյանքի ամենահարմարավետ տաքսին եմ նստել։ Խնդրում եմ, սառնարանով, կոնֆետներով, զարյադնիկի տարբեր հարմարանքներով, հայելիով, Wi-Fi-ով, անձեռոցիկներով։ Պաման էլ կա, ցուցադրեք, խնդրում եմ։ Իսկ օրը ավարտեցինք աշխարհի ամենագեղեցիկ տեսարանով՝ ընթրիքով։ Այս ես ու Ջուլին ենք, մի 20 տարուց էլի եկել ենք Փարիզ։ Մերսի, որ նայեցիք մինչև վերջ, պակա, պուպսիկի։